Burada esir komisar ciri problemi meçen. Ambur daşteri çoranıma, boş cüren tali yerkur, tasır ket tali. Edir men anta cüren. Et problem nadir. Amar cana para pakmek boçel. Komite için kalı, boş biteri için kalı, vurmez olmuş. Ժողովրդի դրա դեղություն նա կդեմ ջուր չկա։ Վերջին անգամ երբ են բողոքման ջուր տվել ձեր հողը։ Չէ, տալիս են, միշտ էլ տալիս են, բայց շատ քիչ են տալի, ասենք չի բավարարում ջուրն էլի։ Թե չանտա տեղ էլա 50 լիտր, 100 լիտր, 150 լիտր, բայց մեզի պետք է 800 լիտր ջուր։ Բայց իրանք տալիս են 50 լիտր, 100 լիտր։ Հիմիսոր ճանապարհը փակել ենք 300 լիտր ավելացրել։ Ես է հիմնական պատճառը, դրա համար ճանապարհը փակել ենք։ İnşkana nasıl paymanagrıyor? Paymanagrıyor ve sen ezt bahanci asın bekletem. Ben çentalis. Sen bunlar uzman. Bahanci ben çentalis. Şantaj yine tarkım. Cevde kadar mı istifa stand talisiz? Sonra ne yaptı ne ne cevde ne la hesap yaptı. Ben çentalis. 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 Ben Geri problem aslında. Ben kız çatıda artan. Artan fıçanım. Devlet dini için çanık fıçanı. İnsan olup ki cırvın mi bu ise. Nasıl diman ayışı olur? Eşşok yağına giyete cürçeniz. Gelip çapağın iktisikken fıçanla ne? Bey kartı bu için ne yapar? Kartoşken oynan kartoşken tasını örmek mektin gereği. Hem için tasını gerek. Այսինքն այս 10 օրը 20 օրը մեկ է դրել։ 28 օրը ես ինքս փոքր չեմ դրել։ 28 օրը։ Խայտարար չի դասս։ Ես դինեստով ու միջադեմ չանեմ։ Դիք չեմ գնա։ Քանի անգամ ճանապարհելի փակել ենք, հա, կտան կտանք չեն քսում ենք։ Բայց մենք երբ որ տալիս են ջուրը, նորից կդրեն։ Իսկ այսօր ո՞նց եղավ, որ ճանապարհը բացվեց։ Ոստիկանների շնորհիվ։ Արգելով, որ մենք արգելեցինք այդ ժողովրդին, որ արևի տակ չկայինեն, բացեցին ճանապարհը։ Սարցյանն եկավ 300 լիտր ջուր ավելացրել, բայց չենք էլ իմանում։ Խոստացել եմ, որ ավելացրել։ Միչև առավել ջուր կտան, առավել նորից կփակեն էսը։ Ահա հիմա քրամ։ Ես կողմի ժողովրդի բերանը փակում են, տալիս են այն մյուսին, որպեսզի նրանք չոգևորվեն։ Ասենք այնի մենք մի քիչ հանդարտվում ենք, նրանք են սկսում բորբոքվել։ Այսինքն հերթականությամբ սկսում են մեզի, չգիտեմ, այս յուղացուն այս ժողովրդի նրա հետ կրվեցնել, նրա հետ։ Մի ժամ մեզ են տալի, մենք սուս մնում ենք, նրանց են տալ, նրանք հանգստանում են, կամ բան, նրանք են։ Մյուս ժողովուրդը որ շրջաններից է։ Գյուղերից, հարակից գյուղերից, որ կապացնեն։ Մեր հողերն իրանց կապացեն իրար։ Այս սեզոնին մեզ եկան հայտարարեցին հերազանգետը վերանորոգում են։ Թե այս բերքի ջերի սեզոնին վերանորոգում են, թող իրենց տանկողիներից ելնեին ձմեռը կամ մի քիչ աշուն խորեն, բայց որ մեզ ջուր պեջր։ Այդ ժամանակ այդ կանալները վերանորոգեին, որ այս շոգին մեզի ապահով էին։ Ոչ թե հիմա այս սեզոնին նա կանալ են վերանորոգում։ Իդեպ նախորդ տարիների նման խնդիրներ եղել են։ Եղել է, բայց ոչ այս չափ, էլի այս չափի չի եղել։ Հիմա հիմնավոր պատճառ կա երևի, չգիտեմ ժողովրդին ինչի են կազմակերպում, թե ինչի պատճառ չեն ուզում ասել, չես հասկանում։ Դիտավորյալ կտրում են, որտիսի մենք ագրեսիվանանք։ Իսկ ես մեջտեղ էլ տուժում են խեղճ ու կրակ այս երթևեկող մարդի։ Բայց միտումները որոնք կարող են լինել, որ դիտավորյալ։ Առաջի տուժողը մենք ենք։ Տուժողը մենք ենք, այդ ով որ ջուր չի տալիս վերևից։ Կոմիտենն է, կառավարությունն է, ես չգիտեմ ով են, այ նրանց հարցեր եք, ինչի՞ չեք այս խեղճ ու այս այս մարդկանց քրտինքը գնահատում։ Որ պիտի ինձ մի երկու ամիս հետո ջուր տաս ու մապի։ Տոտանեն իրաց տները ջրը, իրաց տրանից։ Գիտեք ինչ, մի բան եմ ասում, սա պատահական չէ։ Եթե կառավարությունը վատ աշխատի, դրան պետական կոմիտեն ինստիտուտը պետք է վատ աշխատի։ Շրջանային մասին ջոյերը պետք է վատ աշխատեն։ Երբ որ վարչապետեր են դրել Նիկոլ Փաշինյանը, հենց խոսում էր ռոկման ջրերի մասին, որ ասում էր, հենց էտա խոսում էր, էլի։ Պետք է անեն, որ ոսկը պետք է գործի վերածի, բայց ցավոք էս, ոչ չի վերածվի։ Հենց խոսքը։ Հիմա ի՞նչ է պատրաստում, հենց ամեն անգամ բողոքի ակցիաներ դան դես։ Դիանեք պարտան։
Եթե վաղը ջրի հարցը չլուծվի, առավոտյան ճանապարհը դուրս փակելու է։ Որտեղ ամբողջ է սպորտուրան փչանում, ամբողջ։ Ես ինձ ռուսովաթը դնում եք։ Հաճախ։ Չենք իմանում ու ինչ անենք։ Ես չեմ իմանում։ Ես ճանապարհը փակելն է մյա մեր ձևը, որի ձև չունենք, որ մենք ձայն բարձրացնենք։ Մեծ հողա տարածքներ ունենք։ Իհարկե։ 50-ից 100 հեկտար, 150 հեկտար տենց։ Ուրեմն սոխը ամեն շաբաթը մեկ, շաբաթը մի անգամ։ Գոնե պետք է ջրվի 35 աստիճան արևի տակ։ Չկա 24 օրը ջուր չեն տալու մեծ դաշտը։ Ինչ է ստաշտ։ Պարադայում դե հենց ինձ տված է։ Ջուր չկա, որ տա որ գոնե հալվի է պարադայում տա օպտա սոխը։ Լրիվ դեղն էլա։ Խնդրեմ, ամեն երրորդ, ասենք 4-ը տերևից երրորդը դեղն էլա, արդեն դեղն էլա, օպտ չկա իրան։ Ճարտվենք նմեցած, չորությունից ճարտվենք նմեց։ Որպես կանոն սոխը քանի օրը մեկ պետք է ջրվի։ Շաբաթը մի անգամ, եթե նորմալ հա էլի ջրերյանը, շաբաթը մի անգամ կարելի է ջրել։ Այս ճաքերը ամբողջը այդ ջուր չլինելու հետևանքով։ Չորությունից է, հա, ջուր չորությունից, որ չկա։ Ինք ան ճաքերն ենք անել, ոչ թե մատը մտնի ճաքերի մեջ։ Մատը մտնի ճաքերի մեջ։ Չորթի իրան ընդ կողմի ունի։